Ողջույն, Factor TV-ի հյուրը քաղաքական գործիչ, ցեղակրոն կուսակցության հիմնադիր Շանթ Հարությունյանն է, բարի ձեզ, պարոն Հարությունյան։ Մենք խոսելու ենք միջազգային դրությունից, նաև մեր վիճակից, մասնավորապես վերջին սրացումներից։ 34-րդ օրն է Ռուսաստանի պատերազմի Ուկրաինայի դեմ, և Ստամբուլում այսօր հանդիպում են ռուսները և ուկրաինացիները։ Դեռ չգիտենք ինչ արդյունք կլինի, հնարավոր է, եթե ինչ-որ պայմանավորվածության կամ, հետո նաև Զելենսկի և Պուտինը նախագահները հանդիպեն, բայց մինչ այս գլոբալ մեծ ճգնաժամը շարունակվում է Ուկրաինայի տարածքում, Ադրբեջանը որոշեց կոնկրետ ռազմական սադրանքների գնալ։ Դրանից առաջ մենք հիշում ենք ականանետերով, այսպես գնդակոծում էր ականներ նետում խաղաղ բնակիչների վրա, հետո գազատարը ինչ-որ իբր վթարվեց և փակ պահեց, դրանից հետո այս քարագլուխ բարձունքի վրա այն պաստորեն Արցախի ՊԲ-ն ասում է, որ մի զգալի հատված էլ հայկական ուժերն են տիրապետում, ինձ հետաքրքիր է, ինչու է Ադրբեջան այս սադրանքներին գնում, հատկապես ուկրաինական պատերազմի զուգահեռ։ Դա բնականա, ճիշտ ասած, որպես պիտի լիներ, հենց դա կարծեմ ես ձեր մոտ էլ ասեցի մի երկու ամիս առաջ, ասի, որ եթե այդպես լինի Ռուսաստանի հաղթելու դեպքում էլ, պարտվելու դեպքում էլ, Ադրբեջանը Թուրքիայի հրահանգով առիթից օգտվելու է ու ինչ-որ գործողություններ ռազմական անելու է։ Դե, ախր, դրանք նենց պարզունակ բաներ են, տարական բաներ են, ասենք, ես զարմանում եմ, հասկանալի է, դուք լրագրող եք, ինքդ ունեք ձեր կարծիքը, բնականա հարց եք տալիս, որտեղ հարցազրույցի ձևն է, տենց, բայց ես զարմանում եմ մեր, ասենք, քաղաքական ժողովրդին էլ չասը, մեր ժողովրդը միտե հասկանալի է, ինքը հետևում է քաղաքական ուժերի հրապարակախոսներին, բայց ասենք զարմանում, թե ինչի են մերոնք տենց համ զարմացած, համ չգիտեմ ինչ բան, դա անխուսափելի պրոցես է, ու դա նորից կրկնում եմ, դա գեոպոլիտիկ պայքար է գնում համաշխարհային տիրապետության համար, այստեղ Ուկրաինան, ոնց որ Ուկրաինան է ինքը ինչ-որ մի կողմի համար որպես զենք օգտագործվում, ճիշտ է, Ուկրաինայի համար դա իր կռիվն է, իր անկախության, ազատության, դա բնական է, Ամերիկան լավ է հաշվել այդ պրոցեսը, բայց մեծ հաշվով, այսի ասենք նենց հա, ոնց որ Ուկրաինան, նենց էլ Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը, Մոլդովան, անկախ դրանից այսօր տաք գործողությունների մեջ են այդ երկրները, թե չէ, իրանք այս գլոբալ համաշխարհային տիրապետության համար պայքարի, գեոպոլիտիկ պայքարի բաղկացուցիչ զենքերն են, չասեմ մասերն են, մասեր են ճիշտ է, բայց իրանք նաև որոշակի զենքի ֆունկցիա ունեն, ամեն մեկը հելնելով իր ազգային անվտանգության շահերից, այսինքն արևմուտքը շատ լավ հաշվել է Ռուսաստանի դեմ հաղթանակի գործընթացը, ու քանի որ առիթ ունեցել եմ ասեմ, որ անխուսափելի է Ռուսաստանի պարտությունը այդ պայքարում, բնական է, որ մենք երկու դեպք, ես ձեզ ասեմ, երկու դեպքում էլ հայերը պարտված վիճակում են հայտնվել Ռուսաստանի հաղթանակի ասեմ, հա, ասեմ ինչի համար էլի, որտեղ պատտեսեք, եթե Ռուսաստանը պարտվում անդեղ, Ադրբեջանը փորձելու է Թուրքիայի հետ միասին, առիթից օգտվելով, Ռուսաստանի թուլություններից օգտվելով, ագրեսիան Հայաստանի կամ Ղարաբաղի նկատմամբ, ոչ ակտիվություն անի, ցավալապաշտական քաղաքականություն վարի, հիմա դա կլինի լայնածավալ պատերազմով, թե սենց բզկտումների բաների ծվեն անելու միջոցով, դա երկրորդական է, այսինքն եթե Ռուսաստանը պարտվում Ադրբեջանը օգտվելու է, բայց ցավալին է նա, որ եթե Ռուսաստանը հաղթում է, Ադրբեջանը էլի օգտվելու է, ու երկու շանս ունի, Ռուսաստանի հաղթանակը մեզ բերում է երկու հատ տարբերակով պարտության անվտանգ, Ռուսաստանի պարտության դեպքում մի հատ պարտվելու հավանականություն կա, որ Ադրբեջանը օգտվի, հիմա տեսեք, եթե Ռուսաստանը հաղթում է, բանը Ադրբեջանը ինքը պետք է շնորհակալ լինի Ադրբեջանին ու Թուրքիային իրանց պահվածքի համար, Ռուսաստան պետք է շնորհակալ լինի, հա, հետո ասեք ինքը մեկամեծ ռեսուրս ծախսելով է հաղթելու, եթե հաղթի, որը ես բացառում եմ, ուղղակի վերսիան վերլուծենք երկու տարբերակ, Ռուսաստանի հաղթանակը ինքը որոշակի բանը շնորհակալություն է տալու Ադրբեջանին, Թուրքիային եւ ավելորդ բան չանելու համար, չեզոքություն պահելու համար, մյուս դեպքում եթե ինքը մեր հաշվին այդ, հա, մեր հաշվին, բայց ինքը իր հաշվին ոչի անելու, իմիջիալից ինքը պարզաստան նաև ընտրանք Սիրիայում անի Թուրքիային, կամ մյուս, կամ նավթի գազի հետ կապված Ադրբեջանի, բայց նախ Թուրքիայի ու Ադրբեջանի համար ամենաառաջնայինը Ղարաբաղի հարցն է ու Հայաստանի միջանցքի հարցը, դա համար իրանք դա են ուզելու,
Ու բացի դա Ռուսաստանը ասենք հայ ժողովուրդը ամենա իմունիտետ չունեցող ժողովուրդն է, որ իր դավաճանություններին հայ ժողովուրդը լոյալ է վերաբերվում, հեշտ է։ Դա ասենք 1920 թվականին էլ է դա ցեղը, բա Լենին Քեմալ ինչի՞ց է եղել։ Իմիջայլուս բանը իրավիճակներն էլ է նույնը, ուստի լուծումներն էլ է նույնը։ Այսինքն այն ժամանակ 1918-20 թվականին Ռուսաստանը մեկուսացած էր ամբողջ աշխարհից, ու այդ պայմաններում իրան ձեռնտու էր Լենին Քեմալը, Քեմալի հետ բանը դաշին կազմել հարավը իր ապահովելու համար, որպեսզի դիմադրի միջազգային ինտերվենցիային հանդեմ անտանտի, այնուամենայնիվ անտանտը հիմա ՆԱՏՕ-ն է։ Հիմա էլ ինքը նույն վիճակում է, արևմուտքը ամբողջ իր դեմ է ՆԱՏՕ-ն, ու նաև այլ երկրներ աշխարհի, ինքը պետք է միտեղ փնտրի հնարավորինս սայուզնիկ որոշակի զիջումներով, ու դա իրան հարմար է գալիս։ Այս առումով ինքը եթե հաղթի բանա, այդ շնորհակալ լինելու համար պետք է զիջի, եւ բացի դա, եթե հաղթի, հաղթելու պրոցեսը նկատվի, ամերիկան չի համաձայնվելու այդ իրավիճակին, ու ինքը հրահրելու է, որ Մոլդովան հարձակվի Բրիդնեսովիա, Վրաստանը հարձակվի Աբխազիա, Օսեթիա, Ադրբեջանը հարձակվի բանի Ղարաբաղի վրա, այսինքն Ռուսաստանին թույլատրելու համար, եթե Ռուսաստանի հաղթանակը նկատելի լինի, երկու տարբերակ կա։ Մեկ ինքն է նվեր տալի շնորհակալության դիմաց, մեկը ամերիկան է հրահրում։ Եթե Ռուսաստանը պարտվի, մեր կորուստների մի տարբերակ կա, որ Ադրբեջանը առիթից օգտվի, որպես Ռուսաստանի դաշնակցի ՕԴԿԲ-ի, որտեղ ամերիկայի խնդիրը միայն Ռուսաստանին հաղթելը չի, ամերիկայի խնդիրն է ռուսական ռազմաքաղաքական բլոկի ջարդյախումը, դա ՆԱՏՕ-ի խնդիրն է ստրատեգիական, որը վաղուց իրանք հայտարել են, ու այս առումով եթե Ռուսաստանը պարտվում է, Ադրբեջանը արևմուտքին կարող է ձեռնտու լինի, որ մտնի ՕԴԿԲ-ի տարածք, այսինքն մի տարբերակ մենք ունենք կորցնելու Ռուսաստանի պարտության դեպքում, երկու տարբերակ ունենք ագրեսիայի ենթարկվելու Ռուսաստանի հաղթանակի դեպքում։ Ես ուզում եմ այստեղ մի հարց տալ, ի՞նչ անել։ Այդ հարցը ամենակարևորն է, Հայաստանը այսպես եթե նստած սպասի, որ իր գլխին ինչ-որ երկրաշորժ է փլվելու, հաստատ դա տեղի կունենա եւ մենք կմնանք տակ, ինչպես ասում են, հա։ Մի ճշմար գործիք դուք նշեցիք ՀԱՊԿ-ն, որի անդամ է նաեւ Հայաստանի Հանրապետությունը, մի ճշմար գործիք ռուսական խաղապահ կամ ռազմական ուժի ներկայությունը Ղարաբաղում, այսինքն եթե Ռուսաստանը պարտվում է, այդ երկու ուղղություններով հնարավոր են, ինչպես դուք նշեցիք, ճնշումներ նրա նկատմամբ։ Այ Հայաստանը կարող է այնպես անել, որ այդ ճնշման գործիքների տակ ինքը չհայտնվի։ Օրինակ այսօր ես չգիտեմ, շատ արմատական են հնչում այս գնահատականներ կամ առաջարկներ, բայց ասում են, որպեսզի մենք հապկի փլատակներից դուրս չմնան փլատակներ տակ, պետք է Հայաստան դուրս գա հապկից, որպեսզի Ռուսաստանը զիջումների չգնա Ղարաբաղում Հայաստանի մեր հաշվին, շնորհակալ լինելով Ադրբեջանի և Թուրքիային, պետք է ուրեմն բազմազգը այնտեղ խաղապարներ լինեն, որ մի ուժի առևտրի տիրույթում չգտնվի։ Այն չունի անելու Հայաստան։ Հիմա ասենք Հայաստանի իշխանությունները դիմել են, չէ՞, բանին, այդ ՀԱԿ-ի բան, բայց իրանք այդտեղ կարող է այդ մտահոգիչ հայտարարություններ անել, ամերիկան էլ արել, ֆրանսիան բան չէ, ոնց որ, բայց քայլ պետք է մենք անենք։ Հենա Ամերիկայի դեսպանը պարզացեց, ասաց, մենք ձեզ չենք կարող օգնել, որովհետև դու գտնվում եք հապկի կազմում, դիշնամական, դա ինքը դիշնամական բառը չասեց, այս այլ ռազմաքաղական բլոկում։ Ես դե առիթ ունեցա ասելու, որ մենք այդ դրանից խուսափելու առաջի քայլը պետք է լինի, որ Հայաստանը հապկից դիտորդական կարգավիճակի հայտարարություն անի, այսինքն ինքը դուրս չգա հապկից, մնա դիտորդ։ Դա ասել եմ ստեղ, առիթ կլինի, որ մենք արևմուտքին ցույց տանք, որ մենք ձերբազատվում ենք այդ ագրեսիվ ռազմաքաղաքական բլոկից, որը ՆԱՏՕ-ի գլխավոր ճշտամինն է։ Այդ քայլի ընդդիմացողները ասում են, Ռուսաստանը կհարվածի մեզ, թույլ չի տա, որպեսզի չէ, կհարվածի, որն է, Ադրբեջանին էլ է, Ադրբախի գնացին Ղարաբաղի համար, այդքան պայքարեցին, բոլորս միասին զոհեր տվեցին, Ադրբեջանը կհարված էր մեզ, ազգային շահերը ո՞նց է պաշտպանվում։ Նախ ես չեմ կարա Ռուսաստանը, մի քիչ ռեալ չի, որ ինքը դիտորդ կարգավիճակ ստանալու համար կհարվածի, բայց քանի որ Ռուսաստանը ինքը անկառավարելի, վերահսկելի, անհասկանալի երկիր, ամեն ինչը կարա լինի։ Հիմա Ուզբեկստանը մի հատ մտա ՀԱՊԿ-ը, դուս է գա, հետո նորից մտա Ադրբեջանն էլ մտա։ Հա, ուզեմ ասեմ, դրանց չի հարվածել։ Հիմա նաև կախված է մեր պահվածքից, որ մենք իմիջիալուց ասեմ, այնքան վատ է գնում, այս նայում ես, բոլորը լծված են հայ ժողովրդի շահերի դեմ, Հայաստանի պետության դեմ, մարդիկ խոսում ես, ասենք
տեսեք, մի կողմից ուրախանում եմ, որ տերն եմ Արծուն Հովանիսյանը կամ Վովա Վարդանովը փորձում են խոսան ռազմական, ասենք, բանը, Ուկրաինայի, Ռուսաստանի պատերազմի մեջ, բան, բայց իրանց կուզեի կոչ անեի խորտայ, էլի փորձագետներ կան ինչ-որ բան համբարձումյան, բան, բայց ինչ-որ մի քիչ պարզունակ են իրանք խոսում, պարզունակ ոչ թե պարզ բանը լսողին հասկանալի լեզվով, այլ ասենք պատերազմի փիլիսոփայությունը չեն անդրադառնում, բայց այս պատերազմը ամենաընդգծված իր փիլիսոփայությունը ունի ռուս-ուկրաինական, որը ես կուզեի, որ իրանք խոսան, ճիշտ է, դա հասարակությանը կարող է այդքան պետք չի, բայց Հայաստանում կան երկրական գործիչներ, եւ ընդհանրապես բանակ գործի ունի, բանակ, որը ասենք ունի զինվորականներ, որոնց կհետարքրի էդի, ու նաեւ ես կարծում եմ ժողովրդի մեջ կարող է լինեն պատանիներ, երիտասարդներ, որոնք իրանք տարվեն դրանով, որը վաղվա ապագայում իրանք ընտրեն ռազմական գործ, ի վերջո այդ բանակը չի վերանալու Հայաստանի պետությունի իշխանքա, ու ասենք դա կարա հետարքրություն առաջացնի, այդ հաղորդումները, իրանց մեկնաբանությունները, որոնք հետագայում ավելի խորացնեն իրանց գիտելիքները, իմ ասա ինչ եմ ուզում ասեմ, իրանք, օրինակ ես որ նայում եմ այս պատերազմը, ամերիկան ընտրել է Կլաուզևից, ֆոն Կլաուզևից կար, գերմանացի էր էլի ինքը գեներալ, ու պատերազմական տակտիկայի ու բանի, ստրատեգիայի մեծագույն, դա հեղաշրջում առնող մարդ է, որ ասենք որոշները համարում են հիմա ժամանակավրեպա, բայց իրականում խորքում ինքը մնացել է իր մեթոդոլոգիան, երբ որ ինքը մեկնաբանում է պատերազմը, օրինակ ինքը ասես բան ասում, ասում է պատերազմի մղման երկու տեսակ կա, մղման, հա, պատերազմելու, վարման, էլի պատերազմելու երկու տեսակ կա, ասում է, կա, ասում է պաշտպանական եւ հարձակողական, ասում է ինքը պաշտպանական պատերազմի մեթոդը, տակտիկան, ասում է ինքը ավելի ուժեղ է կան հարցակման, ու ասում է, օրինակ ասում է, պրոստա ինքը մեկնաբանում է, վելուցում ասում է, պաշտպանողական պատերազմը ավելի ուժեղ է իր տրամաբանության մեջ, պրոստա ասում է, նա ունի խոցելի տեղ, որտեղ նա նպատակ չունի, գլխավոր կենտրոնացած նպատակ չունի, բացի բուն պաշտպանությունը, հարցակող կողմը ասում է, ունի հստակ նպատակներ, որը իրան ուժեղացնում է, բայց ասում է, դրա փոխարեն էլ ասում է, հարցակող կողմը ինչքան առաջ է շարժվում, այնքան իր ռազմական դիրքերը թուլացնում է, որտեղ դե ինքը նոր տարածքներ է մտնում, որտեղ չունի ամրություններ, չունի իր այդ բանը, ասենք էշելոնացված, ոչ մի բան չունի, բան, ասում է, դրա համար ասում է, ինչ ասում է, պատերազմող հարցակող կողմը, որը ունի առավելություն եւ նպատակ ունենալու առումով եւ ժամանակի առումով, ունի անսպասելիությունը ու արագությունը, որով պետք է ինքը ռեալիզացնի դա, եթե ասում է ինքը այդ պահերը բաց է թողնում հարցակողական տակտիկայի պատերազմը, արդեն նրա համար վնասատու է, որտեղ նա ասում է պետք է անսպասելիության ու արագության մեջ ջարդի դիմացինի բավական ոգին, ժողովրդի ասենք մարտունակության ոգին, բանակի բանի, չէ, հակաօթային հետ տեխնիկայի մասին էս խոսում, ստրատեգիայի մասին, որ դիմացի բանակին ինքը բավարարելքմա հրամանատարության մտածելակերպը ասենք վախի տակ սկսում է ոչ արդյունավետ գործել, եւ հակառակորդ բանակի ժողովրդի մարտական ոգին դիմակցում է, շատերն այսօր զարմանում են ինչու մի ամսից ավել է Ռուսաստան չի կարողանում գրավել, հիմա եթե ասում ՆԱՏՕ-ն, ասենք ոչ թե Ուկրաինան ստիպված պաշտպանում, այլ ՆԱՏՕ-ն մեծ տակտիկայի ընտրել ի սկզբանե հաշվելով ուժերի այդ ուկրաինական եւ ռուսական անհավասար լինելը, ինքը Կլաուզևիցի փիլիսոփայությամբ պատերազմը կառուցել, այսինքն պաշտպանողական կողմը, որը Ուկրաինան այսօր չունի հստակ նպատակ, ըստ Կլաուզևիցի դա խոցելի տեղերից մեկն է, բայց ՆԱՏՕ-ն, քանի որ ինքն է նպատակը պահում Ռուսաստանի դեմ, Ուկրաինան պետք չի որ ունենա նպատակ, այսինքն այն Ուկրաինային թուլացնող նպատակ մակարդակում, Ուկրաինային թուլացնող, բացի ինքը ասում է պաշտպանական պատերազմը արդյունավետ լավն է, ավելի ուժեղ տարբերակ է, դա անում է Ուկրաինան, բայց ասում է խոցելի տեղերից ինքը նպատակ չունի, այսինքն չգիտի խփի Մոսկվային հակագրողը անի թե չանի, բա, չէ, ինքը ցել չու, բայց ասում է այդ թուլացնող պահն է, բայց այսօր այդ թուլացնող պահ Ուկրաինայում չի գործում, քանի որ այդ ցելը, այդ նպատակը ՆԱՏՕ-ն է կրում Ռուսաստանի դեմ, մարշեցնելով նրան, ներքաշելով այդ մարշեցնող պատերազմի մեջ, այսինքն ես կուզեի, որ եթե խոսում են իրանք ոչ թե սլավտերով ռազմաճակատի գիծը ցույց տանեսի ստեյս մտաբնդեն դեյս հելավ դիմադրություն եղավ, այլ խոսամ պատերազմի փիլիսոփայությամբ այդ ամեն ինչը մեկնաբանում, որ մեր լսարանները ասենք ժողովրդն հասկանան, հետո նաև կուզեի մի բան ասեի, քանի որ բարոյական ոգին բանը կա, ես երեկ նայում եմ
այդ փորձագետ տղեն խոսում է, հա, երևում է, որ գիտելիք ունի, բայց ինքը ոնց որ թշնամական գործ անի Հայաստանում, օրինակ ես լինեի իշխանության վրա, Հայաստանի անվտանգությանը, կասեի այդ մարդուն հետ բերման ենթարկեք, հարցրեք, որտեղ երբ որ ինքը նկարագրում է Ադրբեջանի զինված ուժերի անպարտելիությունը, ասենք ինքը ասում է պոլոնեզ զենքեր ունի Ադրբեջանը, պոլոնեզ զենքեր ունի, որը գերազանցող բան է մեր նկատմամբ, հա, դա հասկանալի է, դա արժի ասել, բայց երբ որ ինքը նկարագրում է, որ պոլոնեզը միաժամանակ խփում է 8 թիրախ, խփում է ոչ միայն Ղարաբաղի Երևանի, ասենք պաշտպանության նախարարության, այլ քաղաքացիական օբյեկտներին, ու նկարագրում է բանկենտրոնական բանկի, չգիտեմ, ջրամբարի բանի, սա թշնամական քարոշչություն անկանոնապես, կամ ասում է ինքը ունի էսկադրիլիա, լեգենդար էսկադրիլիա, թշնամները միլիոն են պատրաստ ծախսեն, որ միֆեր ու լեգենդներ հորինեն իրանց զորամիավորումների մասին, ու թշնամական երկրի նկատմամբ թշնամական ժողովրդի բարոյական ոգին կոտրելու համար, օրինակ վերցնենք պատմությունը, Հիտլերը հնարավորություն չուներ սովետական միության հեռուստատեսությամբ կամ ռադիոյով քարոզել, որ Գերմանիայի վերմախտի բանակի անպարտելության մասին հնարավորություն չուներ, ու ինքը դրա համար սամալյոտները հարվածի տակ դնելու ռիսկի տակ, որ կարողա սովետը խփի, սամալյոտները մտնում էին սովետական տարածք ոչ թե ռոմ գցելու, այլ թռուցիկներ տարածելու, Գերմանիայի անպարտելության միֆը կառուցելու համար, որպեսզի բարուելեքեն թշնամական բանակի ոգին, ու միլիոններով սրանք գերի էին հանձնվում, նա կարողանում էր դիվերսանտներ մցնել, ասենք Մոսկվայի պես քաղաքում, Լենինգրադի պես քաղաքներում, որոնք ասենք փոքրիկ կոլեկտիվներում 5 հոգու առաջ, 10 հոգու առաջ ասում էին, որ սովետը պարտված է անիմաստ դիմադրել, որտեղ նրանք չունեին լսարան հեռուստատեսությամբ քարոզել, այսօր այսօրվա պատերազմը ցույց է տալի Ուկրաինայի ու Ռուսաստանի ռոպագանդիստական դիվերսիան, հոգեբանական դիվերսիա դա կոչվում, որը ես ձեզ ասեմ, պատերազմի եթե ոչ գլխավոր, չնայած դա գլխավոր պայմանն է պատերազմը հաղթելու, բայց եթե ոչ գլխավոր, առաջնային գլխավորներից մեկն է, այսօր ասենք Ռուսաստանը խոսում է ուկրաինական կորուստների մասին ուրճացնելով, Իրանը նվազեցնելով, ու ռուսական բանակի անպարտելությունն է քարոզում, որ իր ժողովուրդը հավատա գնա հետևից, զինվոր տա ու աջակցի, նույն բանը անում է Ուկրաինան, երբ որ նրա զոհերը ասենք ասում է 16,000 է, ենթադրենք կարող է 10,000 է, ու դա ընդունված բանը ամբողջովին է, չէ, խնդիր ինչի կա, Ռուսաստանը դե անհաջողում է մի երկու պատճառով, նա ինքը շատ քիչ է տվյալներ է տալիս, սուտ է տալիս, ակնհայտ կան ճշմարտություններ, որ իր ժողովուրդները տենում աշխարհն է, բայց բացի դա, եթե ընդունենք երկուսն էլ հավասար ռոպագանդի խաբերության դիմեն, արևմուտքի քարոշչական, քանի որ աշխարհի մի հարյուր քանի երկիր Ռուսաստանի դեմ, ես ձեզ ասեմ, Հիտլերի դեմ կար 63 երկիր կոալիցիայի մեջ, ստե ես որ նայում եմ, հարյուր քանի երկիր ընդդեմ Ռուսաստանի կոալիցիայի, դա անհեռանկար բան է, անհեռանկար, ու Բիսմարկը լավ ասում, ասում է խափում են, ասում է քաղաքական գործիչները ազմանդություններից առաջ, պատերազմի ժամանակ եւ որսից հետո, թեպավոր խոսք է դարել, ու բանա, հիմա սա ինչ եմ ուզում ասեմ, այսօրվա պատերազմը ցույց է տալի բարոյահոգեբանական դիվերսիայի գործունեության արդյունավետությունը Ուկրաինա Ռուսաստան, բայց այսօր Հայաստանում ռազմական փորձագետը ղեկավարել է մեր ժողովրդին վախեցնող նկարագրումա պրոցեսներ, որի կարիքը չկա, ես չգիտեմ, ես հեսա ես ինչ եմ ասում, ասում եմ պետքա կանչեմ տենալ, որտեւ եթե դու սկսում ես մարամասը նկարագրել հոգեբանորեն ընդգրկել քո ժողովրդին, ինքը իր հետ բերելու է, տեսեք, վախի զգացում, վախի զգացումը մարդուն զրկում է առողջ դատողությունից, հետո դա ուժ գնացնելով բերում է սարսափի զգացում, խուճապի զգացում, ասում եմ խուճապի համար սովետում օրենք գոյություն էր, այն ովքեր մտնում էին, ասում էին Գերմանիան հաղթելու է, դրանց ցավի որպես դավաճան, որպես շպիոնի հավանան կասկ, ես չեմ ասում այդ տղեն բանա, շպիոնական բանա, բայց Ադրբեջանը միլիոններ պատրաստա ծախսի, գալիս ախտով կայնում է այդ փարուկ գյուղի, թե որտեղ ասում է հելեք գնացեք բան, որտեղ ինքը դոստում չունի Ղարաբաղի ռադիոյով կամ հեռուստատեսությամբ խոսա իր գերազանցության մասին, այսօր այդ փորձագետն անում, ասում է էսկադրիլիա լեգենդար, օթային գայլեր են, թե ինչ են, թե դա ում ա պետք, նախ ես ձեզ ասեմ, այնանք ոս կարան լեգենդար լինեն, եթե որովե պատերազմ, այդ Ադրբեջանը չի վարը բացի Հայաստանը, ասեն կարող է նա գնացել է Պարտստանի հետ կռիվը արը ու լեգենդար էսկադրիլիայի լեգենդա ձևավորվել, թե դուս պարտված, իմիջիալոցս են Գերմանիան, երբ որ պարտվեց սովետի վերջում, մենուն ամդեղ կային լեգենդար աս օթաչուներ, որոնք ասենք հելել էին թռիչք էին արել այսքան ժամ, այսքան մեկին 10 սամալյոտ էին խփել, պարտված էին, բայց համարվում էին լեգենդար էսկադրիլյաներ կամ օթաչուներ, հիմա այդ որտեղ Ադրբեջանը գնացել պատերազմը հաղթել, որ այդ էսկադրիլյան համարվելա լեգենդար օթային գայլեր ակոչ, մի հատ է նկարագրեմ ա, սարսափի զգացումը հաշիորդի մոտ ուժեղացնումա, ինչի իմար, դա ռուսական ագենտուրայի աջուց ձախ ձեռքեր են, որ Նիկոլը պտի զիջումներ անի,
Ինքը ժողովրդին էլ է վախի տակ պահում, սարսափի պանիկայի տակ են գցում այդ փորձագետ կոչեցյալներով, որ ցանկացած ամենաստոր ու անընդունելի զիջման հաջորդի ինքը հոգեբանորեն պատրաստ լինի։ Ու այդ արկիրը որն ասում է, նկարագրումա զենքերի տեսակները լավ անում, դա արժի զգուշացնելու համար, մենք էլ ենք, եղել է, ես շատ քիչ եմ այդ մասին խոսում, հենց այդ ելնելով այս բարի հոգեբանական պրոցեսից։ Բայց մի հատ երկու հատ եղել ասել եմ, Վարդանովն է լավ շատ խոսում, այդ համար կոչ կանեմ, հենց թող իմիջիայլոս նաև ես բան ասեմ, տեսեք Ուկրաինայում համ ռուսամետները, համ հակառուսները իրանց պետության պաշտպանության համար ինչ որտեղ կոնսոլիդացիա արեցին։ Ու չասեմ 100%, բայց երևի 90% արեցին։ Ես նաև կոչ կանեմ այդ ռուսամետ պայմանական, այսպես ասած, Վովա Վարդանովն է, թե Արծրումն է, բոլոր ռուսամետ ու հակառուս ուժերին այս մի հարցում մենք էլ ունենանք որոշակի կոնսոլիդացիա կամ կոնսենսուս, օրինակ ասենք իրանք կարան որպես ռազմական փորձագետներ հակադարձեն այդ պանիկյորական քարոշչությանը, հակադարձեն անկախ դրանից հիմա իդեա Ռուսաստանը պարտվումա, պարտվումա, չէ, ես նաև մի ուրիշ օրինակ եմ բերեմ, սրան կարևոր եմ համարում։ Տեսեք, նկարագրում է Ադրբեջանի զենքերը, ասում է 18 երկրից զենք է ստացել, թե ու սկսում է նշել այդ երկրները, հետո շարունակում ասում է հայերին այդ երկրները զենք չեն տա։ Նախ հրա հարց է, զենք կտան թե չէ, կներեք, զենք կտան թե չէ, պետք է այդպես դու առաջարկես, փորձես, հետո կասես կտան թե չէ, եւ բացի դա կա ակնհայտ փաստը 18 թվին Բոլտոն եկավ Նիկոլին բաց այդ ասած, ես ձեզ առաջարկում եմ ռուսական զենքից ավելի լավ զենք եւ ավելի էժան։ Ուղիղ մերժեց։ Եկեք այս թեմայով շարունակենք։ Չկներեք, դուք մի հատ բան ասեմ, այն բայց այս մարդը խափում է ակնհայտ, իր գիտելիքներ օգտագործելով վստահություն վեկալելով լսողի մոտ, ակնհայտ խափում է, ասում է մեզ զենք չեն տա։ Հետո շարունակում ասում է, դրա համար մենք պետք է երկու ձեռքով կարչենք Ռուսաստանից, քանի որ ռուսական զենքը ոչ մի բան է, այդ պատերազմում չի ապավելում է։ Հիմա ռուսական զենքը պատժամիջոցներ տակ է։ Դուք չէ, տեսեք, ինքը ինչ ասում, ասում է, մենք ասում Ադրբեջանը ունի անգերազանցելի զենք։ Այդ զենքերից, ասում է, դրանց դեմ ռուսական զենքը չի կարա, տասնամյակներ է պետք, որ ինքը հասնի այդ զենքի մակարդակին։ Ոստի պետքա ռուսին կարչենք, որ ասիկ ինքը տամ էս նետո աղեղը, որ մենք հապարտվենք Ադրբեջանի, իր ասած էտա, ճիշտ է, ինքը արանքում սենց ասում, քանի որ ձրի է տալի, կրեդիտով է տալի, ասիկ է գլխավորը որն է, որ մենք կրեդիտով նետո աղեղ ստանանք, թե մենք ունենանք զենք, որը կարողանա մեր անվտանգությունը ապահովի։ Ինքը գլխավորում երկրորդականը բերում է լոգիկայի շերման ու առաջարկում է, որ եթե իր այդ էպիտետները, ացականները հանենք կրեդիտը վարկը ձրին, ստացվում է, որ ինքը առաջարկում է, համասմա ռուսական զենքը չի կարա դրա դեմ առնել։ Համել առաջարկում է, որ այդքան ռուսական զենքը առնենք, քանի որ չի կարա Ադրբեջանի դեմ գերազանցություն ունենալ, մենք կպարտվենք։ Այսինքն ինքը բացահայտ դավաճանական առաջարկ է անում, ուղղակի խուճուճ բանի բաներով առաջ։ Եկեք նաև քաղաքական այսպես հոսքերին, հա, վերադառնանք։ Այս պատերազմի ինքներդ նշեցիք երկու սցենար կա, եթե Ռուսաստան դաշնությունը հեռանում է Կովկասից, չգիտեմ, թուլանում է կամ ստիպված է լինում ինչ-որ ձև հեռանան, հա, որոշակի մեզ համար դեֆակտո իրավիճակում ստեղծում է վակում, օրինակ հայ-թուրքական սահման, Արցախ կամ Հայաստանի Հանրապետության անվտանգության վերականգնման հարց, այսօր հապկի անդամ են եւ հավանաբար նաեւ իշխանությունները Ռուսաստան միջոցով են փորձել բանակը, չգիտեմ, վերականգնել, դա գաղտնի ինֆորմացիա մեզ իհարկե չեն հայտնում։ Ռուսաստանը այսօր հայտնվում է պատժամիջոցների տակ, իր տասնյակից ավելի բազմաթիվ ռազմամարտունաբերական ընկերություններ են արդեն հայտնվել պատժամիջոցների տակ։ Այն մարդիկ, որ ես ձեր այդ նշածի համատեքստում մի թեզ էլ բերեմ, որ քանի որ Թուրքիան է կամ Ռուսաստանը, այսպիսի երկընտրանք են մեր ժողովրդին առաջադրում, կամ թուրքական վիլայետ կամ ռուսական օկրուգ, ուրեմն միութենական պետություն մտնենք, մեզ կապահովեն, հա, դա էլ այդ ծեցված թեզերից մեկն է։ Այնց հետաքրքիր, ի՞նչ հնարավորություն ունի Հայաստանի Հանրապետությունը կամ դաշտակիցներ, հնարավորություններ, որպեսզի իր սուվերեն ռեսուրսները մեծացնի եւ այդ վակումի, անվտանգային վակումը լրացնի, ոչ թե ինչ որ իր պետականությունը զոհելով ինչ որ մեկի կազմ մտնի, ասի մեզ պաշտպանեք, այլ սեփական միջոցներով իր ինքնիշխանությունը պահպանելով։ Կա այդպիսի հնարավորություն։ Նայեք, ասեմ, այդ մանիպուլյացիան, որ անում են կամ ռուսական գործակալները կամ տգետները, երկուսից մեկն է, բայց երկուսի բերած աղետը հաջորդին նույն արդյունքն է բերելու, որ մենք այլ ընտրանք չունենք, դա ծիծաղելի է, կարելի է քարտեզը նայել ու տեսնել, որ մենակ Թուրքիա Ռուսաստանով չի։
Ու ապացույցը նայեք ասեցական, բայց Իսրայելը լավագույն ապացույցն է, Իսրայելը մինչև այսօր Հայաստանի տարածքից փոքր է, գիտեք, 27,000 քառակուսի կիլոմետր է ինչ, բայց պաշտոնապես ճանաչված է 14-ը, թե ինչ է, ուզեմ ասեմ, Հայաստանի տարածքից փոքր է, ու եթե մենք շրջապատված ենք 100 միլիոն թուրքական ժողովրդով, 90-ն դե 10-ը, Իսրայելը շրջապատված է մի 200 միլիոն արաբներով, եթե ոչ 300 միլիոն, մի 20 քանի արաբական երկիր կա, դրանք 200-ից 300 միլիոն են. Բայց ինքը երբեք էլ չի ասում, այլ ընտրանք չունի, այսինքն վերկենը ասի, եկեք միանանք Եգիպտոսին, թե չէ կընկնենք Սիրիայի տակ, կամ չգիտեմ միանանք Հորդանանին, թե չէ կընկնենք Իրաքի տակ, այսինքն եթե միանք ապուշ ու զարմանալի քաղաքականությամբ են զբաղվում մարդիկ, որոնք կամ լոգիկայի պրոբլեմ ունեն, կամ ուղղակի բաց այդ գործակալները, ուրիշ բան մենք պրոբլեմ ունենք, այ հիմա ձեր հարցին ասեմ. Նորից առիթ ունեցել եմ արժեքների մասին ասելու, նայք, մեր մոտ խոսում են շատերը, ասում են կրթությունը, կրթությունը բան, կրթությունը կոպեկի արժեք չունի հայրենիքի հարցում, առիթ ունեցել եմ ասեմ, ու դա իմ մտերիմ ինձ լավ հարգված մարդիկ խոսում են հակրթության դիտելիքի մասին, ես միշտ կարևորել եմ դաստիարակությունը, համարելով, որ արժեքները իրանք բան են, ավելի ուղղորդող են, հա՞, չէ, դաստիարակության արդյունք են, դա մանկուց երեխու հետ ձևավորվում է դաստիարակությունը, արժի համակարգի դաստիարակությունը, որը իրան դարձնում է բան, դրանք սրբություններ են համարվում, ասիկա արժեքներ, որոնց չլնելու դեպքում մարդու կյանքի ապրելը իմաստազրկվում է, դրանց արժի համակարգի մեջ նաև հայրենասիրությունն ապրել, սեփական պետություն ունենալն է, ու ասենք ես որ գիտեի, որ ես ճիշտ եմ, բայց երբեմն աչքումս ընկնում էր մի հատ հին թևավոր խոսք կա, որ բաները գերմանացիները, պրուսացիները հաղթում են ավստրացիներին, ֆրանսացիներին, դա վերագրում էին ընդհանրապես Բիսմարկին, բայց դա ինչ-որ նաև Լայպցիգի պրոֆեսորը, անունը չեմ անում, չեմ հիշում, ուրեմն երբ որ կայծակնային բլիցկրիգային պատերազմ է հաղթում Պրուսիան, դրանց շտաբի պետը ֆոն Մոլտկե կար, նա բիձամարդ, դա է այդ ծրագրերը կազմում, բլիցկրիգի հաջողությունը ունենում, դրանից հետո այս, որը վերագրվել է Բիսմարկին, թևավոր խոսք է, ասում է, պրուսացի ուսուցիչը հաղթեց ավստրիական դպրոցական ուսուցիչին, ու դա դարավ թևավոր խոսք, ասում է, դրանից հետո սաղ Անգլիան, Ֆրանսիան, Ռուսաստան, ասում է, սկսան բանը ուսումնասիրել գերմանական այդ գիմնազիայի դպրոցների փորձը, թե այդ ինչ էր էլի, որտեվ ապշելու բան եղավ, ամբողջ Եվրոպան ասում է ցնցվավ այդ պրոցեսից, հետարքիրը որն է, այդ հաղթանակ ապահված ֆոն Մոլտկեն, ասում է, դա սխալ խոսք է, ուզում եմ բառացի իր խոսքը ստենամ կարա մեջ բերեմ էլի, ինձ նայել եմ այն օրը նորից, ովքի միտքը իմանալուց բացի, դες ի՞նչ ասում, ասում է, այս բան Բիսմարկի վերաբերող խոսք, ասում է, երբ ռուսացիները ջարդեցին ավստրիացիներին, դա պրուսական ուսուցիչի հաղթանակն էր, ավստրիացի դպրոցական ուսուցիչի նկատմամբ, այդ հաղթանակների գնահատականն է, էլի, այս ֆոն Մոլտկեն, շտաբի պետը, գեներալ ֆելդմարշալը, դες ի՞նչ ասում, ասում են, թե դպրոցի ուսուցիչն է հաղթել մեր ճակատամարտերը, միայն գիտելիքը պարզվում է, մարդուն չի հասցնում այն բարձրունքին, երբ նա պատրաստ է զոհաբերել կյանքը հանուն գաղափարի, հանուն սեփական պատկի կատարման, հանուն իր պատվի և հայրենիքի, այդպիսի արդյունք ստացվում է մարդու դաստիարակությամբ, ու շարունակում է, ոչ թե ուսուցիչն է հաղթել մեր ճակատամարտերը, այլ դաստիարակը, դաստիարակիչը, հիմա տես, իհարկե ընդ վերլուծվում է, ասում են Մոլտկեն հակադրվելով այդ ուժեղ թևավոր խոսքին, ըստ էության ճիշտ է ասում, բայց հաստատելով նաև այդ պրոֆեսորի ասածը, որ ուսուցիչն է, բայց ինչու մեկնաբանվում, ասում է, ինչի համար, քանի որ ասում է գերմանական այդ դպրոցներում ոչ միայն գիտելիք էին տալիս, այլ հայրենասիրություն, պարտքի զգացում, դիսցիպլինաբան, այն արժի համակարգը, որը տալիս էին, ասենք, բացի մաթեմատիկայի կամ ֆիզիկայի մասին դիտելիքը, իսկ բարեկամների և թշնամիներին ջոկելու, զատելու հնարավորություն, բայց դու տալիս ես արժի համակարգ, չկներեք, չէ, բայց հետ եմ ասում, եթե դու տալիս ես, օրինակ հիմա ասենք Նիկոլ Փաշինյանը բացայտ դավաճանություն անում, բայց քանի որ մեր ժողովուրդը արժի համակարգ չունի, ինքը չի կարում գնահատի որն է դավաճանություն, որը չէ, օրինակ ինքը չի կարում մեր ժողովուրդը, քանի որ արժի համակարգ չունի, ինքը չի կարում հասկանա դաշնակիցը ով է, թշնամին ով, ինքը չի կարում հասկանա դաշնակիցից ինչ ակնկալել, թշնամուց ինչ, դա նշանակում է, ոնց որ դեբիլ մարդը ոնց է, ազգը ինքը քաղաքական առումով
դառնում է դեպիլ, եթե նա, ասիք եթե ինքը չգիտի ինչն է բարի, ինչն է չար, ինչն է լավ, ինչն է վատ, ինչն է արդար, ինչն է անարդար, դա դեպիլ է քաղաքականապես, պատկերացիք ինչ եմ ասում, բայց անհատապես հայ մարդը դեպիլ չի, դրա համար պրոբլեմը որտուց է գալի, գալիս է արժե համակարգից, ինքը ինչ արժեք է դավանում, այսինքն տեսեք, երբ որ մենք խոսում ենք, որ Ռուսաստանը իր դաշնակցային պարտավորությունները չկատարելու վստահության դավաճանել է հայ ժողովրդին, ասենք փաստաքներ շատ են բերում, բայց մի հատ լուրջ փաստաքներից մեկը տարածված, գիտեք որնա, ասում են դե 3 միլիոն հայ ապրում, դուք ասում եք ինչ եք ուզում նրանց վիճակը վատացնել, պատկերացնում եք, դա դեպիլ է, քաղաքական դեպիլության պատասխան է, ասենք իրանք կարան ուրիշ բան ասեն, ասեն Ռուսաստանը ենթադրենք այս թույլ վիճակը կամ էսա կամ մեկա, բայց որ եկալես ասես ընդ 3 միլիոն հայ ապրում, Գերմանիան պատերազմում էր, Ամերիկան պատերազմում էր Գերմանիայի դեմ, Ամերիկան ու ոչ մեն Ամերիկան, դաշնակցային զորքերի հրամանատարը Դուայթ Այզենհաուերը ազգությամբ գերմանացի էր, բայց ինքը կռվեց հաղթեց Հիտլերին, իր ազգին, բայց ոչ մեկը չէր ասում այդ Դուայթ Այզենհաուերին չդնենք կարողանա ասել թշնամուկոմը, կամ էլ Գերմանիայում չէին ասում, մենք ընդ խփենք Ամերիկան կզ բան անեն, հալածեն բան անեն, հասկանում եք, սա ինչի համար եմ ասում, դա արժի համակարգի դեգրադացիայի արդյունքում է, այսինքն մարդու սոցիալական խոպանչու սոցիալական վիճակը ավելի կարևոր է, քան ոչ միայն ազգային պետության գոյությունը, այլ ազգի գոյությունը իր մայր հողում, պատկերացնում եք, եթե մենք ասում ենք 3 միլիոնի անվտանգությունը ավելի կարևոր է Ռուսաստանում ապրող, մենք ըստ էության կարոզում ենք անուղղակի ուրեն մեր ենթարության մեջ, որ ես ստեի մնացած 2 միլիոն էլ թողեն է թան խոպանք։ Դեր մարդիկ նև զողում են պետականություն, այսինքն իրենք դեմ չի են, որ Հայաստան զրկվի պետականություն։ Հա, բայց բանում բանվորություն շինարարության վրա ասպալտ փրողին բանի, նաև խոպանչի կարելի համարել գիտական մարդկանց, որոնք նաև Ամերիկայլ են հետում գիտությամբ, Կանադա հետում են, իրանք էլի խոպանչի են, հիմա դրա համար ասենք այդ մարդկանց, եթե դաստիարակությունը լիներ այլ, գիտելիքը կարևոր չի, եթե լիներ այսինքն արժեքները, դες ասում ասում մարդը հենց այնպես չի, եթե իր կյանքը մարդու ամենաթանգն է, չէ՞, պետք է ուրեմն այդ թանգից ավելի թանգ բան լինի, որի համար դուք ու կյանքը կոպեկի արժեք չունենա, դրա համար եմ ասում, որ նայում ես պատմության մեջ, Գերմանիայում 1000-1500 գեներալ ինքնասպան եղավ, ասեց ես չեմ կարա կապիտուլյացիան ընդունեմ ու ապրեմ, Ռուսաստանում կար բոլոր երկրներում բոլոր ժողովրդների կենսունակ, դրա համար մեր դες Ուկրաինան էլ է տենց, այն մարդիկ չեն կարող պատկերացնեն, տեսեք պրոստը ստե մի ուրիշ բան էլ կա էլի, որ հայ ժողովրդին չտրվեց այդ շանսը, ճիշտ է, առաջինը ամեն ժողովրդ ինքը իր համար է ստեղծում շանսը այս արժի համակարգով, ես ձեզ ասեմ, Ռուսաստանը ինչ շանս չտրվեց, ասեմ, Ռուսաստանը 30 տարի բերեց, ասենք ես Լևոն Տեր-Պետրոսյանին ավելի գիտակ քաղաքական գործիչ եմ համարում, քան Իրանից հետո եկողներին ամեն մեկին, ավելի վատը, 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 բայց Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած 30 տարի մեր երեխեքին արժի համակարգ չդաստիարակվեց, ընդհակառակը եղածը քայքայեց, կազմալուծվեց, սա բոլոր երկրները, լինի թշնամի թե բարեկամ, միշտ ձգտում են իրանց ենթակա ժողովրդներին բարուալեքեն, արժի համակարգը կազմական դ հիմա մի կողմից մենք կարանք ասենք արևմուտքը 30 տարի շանս տվեց, որ մեր ազգը ազգային ինքնագիտակությամբ ունենա պետական մտածելակերպ, ու մենք չարեցինք լինելով ռուսի դաշնակիցը, որը խոչընդոտեց, այդ առումով արևմուտքին չենք կարող մեղադրենք, բայց մյուս կողմից ես ձեզ ասեմ, օրինակ Ուկրաինայի ժողովուրդը, որը նայում է պատմությունը, միլիոններով հալածանքներ է կրել Սովետում իրանց անկախության համար, բենդերովցի որ ասում են, չէ՞, բայց դեն ենց չի, հայերն էլ համեմատած իրանց, որ նայս պրացենտները, ասենք սովետական միության դիսիդենտական շարժումը, հայերը կամա վրացիներից, մյուս ռեսպուբլիկաներից ավելի շատ են պայքարող տվել անկախականները, էլի, ու ճիշտ է, մեր ժողովուրդը չգնահատեց իրանց դրա համար այս օրինա, նախորդ հերոսներին չգնահատելով, ժողովուրդը չէ, երևի քաղաքական իրադարձությունները եկան դրա, որ այդ մարդիկ քաղաքական իրադարձությունները չէ, հատուկ ագենտ, չէ, հատուկ ագենտները ԿԳԲ-ի եղան Ղարաբաղյան շարժման լիդերներ, որոնք նսեմացրեցին նախկին պայքարը, իսկ ժողովուրդը ինքը գիտելիք չուներ, բավարար անտեղյակ էր, իսկ
նրանց համահրական վերաբերմունքները նաև փոխանցվեց ժողովրդին, որտեղ ես ձեզ ասեմ, մեր ժողովուրդը վաղուց ես առիթ ունեցել եմ ասեմ, 1000 տարի է, ինքը անկախության ձգտում իր մեջ մեռել է։ Իմիջելուց էս մի բան ինձի հուշեց, մի հատ բան ասեմ, ստեղ ուրեմն կար պապայիս ընկերներից Վասիլյան Հովիկը ու Հայդատ կազմակերպությունը առաջիններից մեկն էր, որը 60-ականներին դատվել էր հորս ու իր ընկերների հետ զուգահեռ։ Նրանք Հայդատ կազմակերպությունը սովետի դեմ չէր պայքարում, ոչ էլ կոմունիզմի դեմ։ Ասենք նա ուզում էր, ասենք Նախճեվանը, Ղարաբաղը, բան, հող էր ուզում։ Իսկ ազգային նացիոնալ կուսակցությունը, հայրիկյանի կուսակցությունը, որը հերս Ստեփան Զատիկյան ու Հայկազն էին Խաչատրյան, ոչ միայն այդ հողերի մասն էր խոսում, այլ գլխավոր խնդիրը դրել էր Հայաստանի անկախացումը, պայքարը հակակոմունիզմի ու հակասովետիզմի ոգով։ Այսինքն ավելի ագրեսիվ պայքար էր։ Հիմա որ դատեցին զուգահեռ էր, իրանք ձերբակալվել էին միջապատվա տարբերությամբ, առաջինը ԱՄԿ-ին դատեցին, Հայկազին ղեկավարին տվեցին 5 տարի, Ստեփանին 4 տարի, հորս 3 տարի, որպես ամուսնացած երկու անչափահաս ունեցող մի քիչ ավելի քիչ տվեցին, ու համեկար գործեր, որ Ստեփանը իր վրա վերցրեց պապայիս արածներից, ամեն դեպքում տվեցին 3-ից 5 տարի։ Վասիլյան Հովիկը հետագայում ինձ ասում է 88-9 թվերին, եւ ոչ միայն ինձ, միջավայրում ասում է, մենք ավելի վտանգավոր ենք սովետի համար, որպես ավելի խելացի, քան թե իրանք, ասում է, ամերիկականները, ասում է, որ իրանց տվեցին 3-ից 5 տարի, տեսնելու, որ հակասովետիզմ, հակակոմունիզմ ու անկախություն են ուզում, մեզ թված, ասում է, որ մեզ բանտից նստածով կբավարարվեն, ԿԳԲ-ից բաց կթողնեն, էլի, քանի ամիս նստած են, որտեղ ասենք մենք ավելի սովետի դեմ չենք եղել, անկախություն չենք ուզել, բան, բայց ասում է, մեզ տվին 5-6-7 տարի, ավելի շատ, քան իրանց, որտեղ մենք ավելի խելացի ենք, բան, դե հիմա հորս ընկերներն են, ես այդ չեմ վիճե իրանց հետ, ու այդպես միական չի համարել, բայց անցավ մի 25 տարի, պապաս այդ ընթացքում երկու անգամ եկավ գնաց, մոռանում էի հարցնել, մի օր հարցրեցի, ասի պապա, ասի Վասիլյան Հովիկը ասում էր, որ դուք այդքան խելացի չեք եղել ԱՄԿ-ը ստեղծելուց, դե համար ձեզ քիչ եմ դատել, իրանք ավելի խելացի են գործել, վտանգավոր, իրանք շատ եմ դատել, ասեցի, հերս խնդած, խնդած, ասում ա, գիտես ինչտեղ ես, ասում ա, մեզ էլ էր դա հետաքրքիր, ինչի մեզ քիչ տվեցին, երբ որ մենք սովետի դեմ ագրեսիվ պայքար, պրիտոմ իրանք չէին ժխտում զինված պայքարը հանուն անկախության, քան թե Հովիկենց, իսկ Հովիկենք ասեմ նամակ էին գրել ունակ Քոչինյանին, բան, ինչ-որ Խրուշչովին, թե ինչ, տենց, ասիքը ավելի նորմերի մեջ էին, էլի պայքար, ասում ա, մեզ էլ էր դա հետաքրքիր, ասում ա, մի օր գաղութը Մորդովիայում, որ նստած էինք, ասում ա, եկան ասին գեներալ է եկել Մոսկվայից ԿԳԲ-ի դալիճում հանդիպում ա կալանավորների հետ, ով ինչ հարցեր ունի, ասենք իր իրավունքների բան, կարա կա, դե ասում ա, չէին կետալու, բայց քանի որ բոլորին տարան, նենց ասում ա, մենք է գնացինք, նստենք խոսանք, բան, տենանք, ասում ա, այդ խոսակցության ժամանակ, ասում ա, մեկ էլ ուշադրություններից գրավեց ուկրաինացի մեկ, անունը տվել ա, ես չեմ հիշում հիմա, ասում ա, իրանք էլ են 3 հոգի դատված անկախության համար, ասում ա, վեր կացավ գեներալին, ասեց, որ դուք անարդար եկես եք ենեք, բան, ասում ա, մեղարի, ասես, չէ, ասում ա, բա ոնց հասկանանք, ասում ա, մենք, ասում ա, 3 հոգի անկախությունը Ուկրաինայի ուզելու համար դատվել ենք, 11 տարի ինձ են տվել, 12 տարի ես ինչ ընկերոջս, 14 տարի ես ինչին, ասում ա, նույն անկախության համար հայերը պայքարել են, 3 տարի Շահերին են տվել, 4 Ստեփանին, 5 Հայկազին, բա ես ինչ արդարություն ա, ասում ա, մեզ էլ հետարքրեց, դե տիխի ա տենց հարց տալի, ամեն տենանք ինչ կասի, ասում ա, այդ գեներալը, ասես կա սպեցիֆիկ հոդվածներ, օրինակ ես ձեզ ասեմ, ժողովրդին որ իմանան, օրինակ Հայաստանում 15-ամսում միակը, որ վիտրիզ վիծել չուներ սթափարան արկագոլիկների համար, դա Հայաստանն ա եղել, դա սպեցիֆիկ ա, կան քրեական հոդվածներ, ճիշտ ա, սովետի մեջ նույնատիպ են, բայց ասենք հանրապետություն կա, որտեղ ասենք բանը, բռնաբարությունը շատ ա, այդտեղ բռնաբարության հոդվածը խիստ ա, որտեղ քիչ ալում, այնտեղ մի քիչ ցածր ա, կամ ավտոմեքենայի ու գոն ավտոմաշինի, որ ասում են, միտեղ կա 2-3 տարի է տալի, միտեղ 6-7 տարի, նայած այդ սպեցիֆիկ հանցագործության ռեսպուբլիկանի տարածվածության, ասում են, հիմա մենք ուզեցանք լսենք, ասում են, այդ գեներալը ինչ կասի, ասում են, գեներալը ասեց, Հայաստանում ժողովուրդը ծիծաղում անկախության գաղափարի վրա, ու ուստի կարիք չկա, որ մենք իրանց խիստ պատիժներ տալով նրանց դերը ավելի լրջացնենք հասարակության մեջ, ավելորդ ուշադրություն գրավենք, դրա համար ծիծաղելի է, ասում ա, իսկ Ուկրաինայում եթե ձեզ խիստ չպատժենք, ոչ թե հազարավորները, այլ տասնյակու հարյուր հազարավորները ձեր հետևից գտան, ձեր մոտ պետք անկախության դեմ պայքարը ավելի խիստ տարվի, քան հայ ժողովրդի մոտ, ես ինձի հերս ասեց, ասում ա, ապշեցինք, ասում ա, այդ գեներալի պատասխանից, ու հիմա հերս դե Ամերիկա էր վաղուց, անցյալ տարի մեռավ, ինք ասենք այդքան ներսը չէր հոգեպես, նենց ոնց որ ես գիտեմ, մեր ժողովուրդը ոնց ա պատրաստ իրա պետականությունը
ծախի հանուն իր անձնական անվտանգության կամ բարեկեցության, թեկուզ այդ անվտանգությունը նա չի ունենում։ Երբ որ ինքը Թուրքիայում էր, ինքը ինքնուրույն իր ապելության հարցը չէր բարձրացնում, միլիոն ու կես կոտորվեց, Ռուսաստանում 200,000 զորք հավաքեցին, զորակոչարին տարան, կռվեցնելու սպանվեցին, երկրորդ համաշխարհային պատերազմ սովետի կազմում ինքը 600,000 զորակոչ արեց, 350,000 ասում զոհ տվեց։ Հայաստանը իր համար 350,000 զոհ տա, կարող է ոչ թե մենակ Ղարաբաղն ու Նախճևանը գրավի, կարող է Սուրմալուն ու Մասիսարն է գրավի։ Ես ուզում եմ հետևյալով ամփոփենք, հա, որովհետև պարոն հարցնա, առաջկա ռաշակի պրոցեսներն սպասում, նաև մարդկանց վստահում կհետաքրքրի ձեր գնահատականը եւ միգուցե նաեւ կանխատեսումը, այս վերադառնալով այսպես ռազմակողական դրությանը, հա, Ադրբեջանի սադրանքները մենք չգիտենք ուր կհասնեն, արդյոք կարող է այսպես լայնամասշտաբ պատերազմը սկսվել թե ոչ, եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանը առաջկայում մի հանդիպում հնարավոր է ունենա Պուտինի հետ, այսինքն դա արդեն իսկ հայտարարված է Ռուսաստանի Դաշնությունում, եւ երկրորդ հանդիպումը կան տեղեկություններ, որ Բրյուսել կարող է մեկնել եւ Շարլ Միշելի եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ նաեւ Ալիևի հետ հանդիպումներ լինեն։ Հատկանշական է, որ այս Ադրբեջանի շանտաժները կամ սանձարձակ պահվածքը հենց այդ հանդիպումներից առաջ է տեղի ունենում, եւ կան նաեւ կանխատեսումներ, որ հնարավոր է որոշակի կրկին պահանջներ դրվեն Հայաստանի առաջ։ Առաջինը բանակցային պրոցեսում, այսպես կխնդրեմ կարճ ամփոփելով, ինչ է հնարավոր, ինչ պահանջներ կարող են դրվել, եւ երկրորդը պատերազմի հավանականության մասին։ Հա, բայց մինչեւ այդ նախորդ միտքս ավարտեմ, սա ինչի համար այդ օրինակը բերեցի այդ բանդի գեներալի, ուզեմ ասեմ, որ հայ ժողովրդի մոտ անկախ պետականության գաղափարը ավելի ցածրար արժևորված է, քան հողուզելունը։ Հենց դրա համար էլ հողուզողներին ավելի խիստ էին պատժում, ոչ թե որ իրանք ավելի խելացի էին կամ խելացի չէին, խնդիրը դրանում չէր, այլ հայ ժողովուրդը հող է ուզում, իսկ դա գիտեք ինչ է, դա լոգիկայի խնդրեմն է, որը էլի արժի համակարգից է, այսինքն հողը իրանք նյութական շատություն են տենում, չէ՞։ Այո, անկախությունը ինքը ավելի շատ գաղափարական մոդել է։ Այո, այս առումով մեր ժողովրդի ենթական ուստորոգյալը խառնած ժողովուրդ է, էլի արժեքների մասն է, այս է նախկի նախորդ թեմայի առումով, որը առնչվում է արժի համակարգի կարևորությանը ու դասիրակությանը։ Հիմա գամ ձեր այս հարցին, ըստեղ ճիշտ ասած այս պահին այդքան չեմ կարևորում, ավելի շատ սպասում եմ ընդդեղի արդյունքներին, բայց բուն հարցը անկախ Մոսկվայի հանդիպումից թե Բրյուսելի, ես ունեմ մտավախություն ու վաղուց ունեմ դա, որ Ադրբեջանը փորձելու է ինքը, ես չեմ կարծում, որ Ստեփանակերտը ինքը կվերցնի, որտեղ իրան ոչ ոք թույլ չի տա, ոչ միայն ռուսը, ռուսը էլ միան, Ամերիկան ու Ֆրանսիան էլ թույլ չեն տա, ռուսը տասնամյակներ պահեց Ղարաբաղի հարցը որպես կոզեր լծակ իր ձեռքին ընդդեմ բանի, այդ Ադրբեջանի ու Թուրքիայի, արևմուտքը ձգտում է լուսման, որ Ռուսաստանի կոզերը վերանա, բայց հիմա որ Ռուսաստանի կոզերը վերանում է, արի այդ կոզերը արևմուտքը վերցնելու է իր ձեռը, արևմուտքն էլ թույլ չի տա Ստեփանակերտի գրավում, կարող է էլի գյուղեր մուղեր այտենց մտնեն գրավեն, ես ավելի շատ մտավախությունս ուրիշ տեղ է, Սյունիքով միջանցք բացելու վրա է, որ ես վախենում եմ որոշակի լայնածավալ գործողությունների պահով, բայց դեղ էլ մի բան կա, ես վերջերս նայեցի մի հատ հարցազրույց Շվեյցարիայի նախկին պրեզիդենտն ա եղել, ինչ արգոս նախարկին էր, որը մասնակից ա եղել հայ-թուրքական արձանագրությունների 2009 թվի, ինքը խոսած այս մասով, այդ միջանցքի մասով, ասաց, որ մենք դեմ չենք միջանցքը, բայց միայն Հայաստանի ինքնիշխան պետության համաձայնությամբ, այն ինչը որ ես վստահ եմ անցյալ տարվանից կա, որ արևմուտքը Ադրբեջանին չի ասում, չէ, բայց ասում են, եթե դուք Հայաստանի ստորագրությունը ստանաք, խնդիր չկա, եթե չստանաք, մենք դիտելու ենք տարածքային ամբողջականության խախտում, դա ասվել է անցյալ տարի մայիս ամսից, դա կարմիր գեծ է Ադրբեջանի առաջ, հա, բայց ի՞նչ է, դա արևմուտքն է ասել, շատերը ասում են Պարսկաստանը էս է, այնը Պարսկաստանը ինքնուրույն այդպես ֆակտոր չի, դա կարևորը Ֆրանսիան ու Ամերիկան են ասել, ու այդ կինը նորից վերահաստատեց, ասես դա կլինի միայն բան, հիմա ի՞նչ եմ մտածում, Պուտինը ցանկանում էր այդ միջանցքը տալ անցյալ տարի, մի քանի անգամ փորձ արեց, նոյեմբերի 16-ին էլ Սիսիանում այդ փորձը արեց, նա ասում է գերմտի ճղի վեկալ, ճղի վերցրա, չի ուզում ստորագրի, ասում է ստորագրությունը հետո գտանք, որ ինքը ցանկացած պահի լծակ ունենա, ասի հաջորդ իշխանությունը դեմ է այդ միջանցքին, քանի որ ստորագրված չի, էլի էս է, այնա ինքը մանևրի, հա, Թուրքիի վրա, Ադրբեջանի վրա նույն բանը մի քանի անգամ ծախի, դա ռուսի մեթոդոլոգիան է, դրա համար ինքը ասում է դե ֆակտո մտի վերցրա,
Սրա դեմ արևմուտքը չորով դրել է, ասում են, թե դու դեֆակտո մտնես առանց ստորագրության, մենք դիտելու ենք ագրեսիա ինքնիշխան երկրին ու գումար վատ ալնելու։ Որի համար Ալիևը երկու կրակի առակտա չի իմանում։ Հիմա դուք ասում եք ինչ ա սպասում, այդ մտավախությունը կա, ասենք Պուտինը ինչ անում, հայ միջալոց արդից օգտվեմ, ուզում եմ շնորհավորեմ Արուշ Արուշանյանի հարազատներին, իր ծնողներին, գորիսեցներին, օբշիսունեցներին իր ազատ արձակմամբ, երեք ազատ արձակվե ու թող լինի Արուշ ջան, չարչարանքը տապաշխարանք, ուզում եմ նաև հույս հայտնեմ, որ Մամվել Փարամազյանը Քաջարանի համայնքապետը էլի շուտով կազատվի, սա ինչի համար եմ ասում, հա, Ռուսաստանը ինչ էր անում, Ռուսաստանը Ալիևի հետ ասում էր, այս տղեկով սենց Սյունիքը ջարդենք, դիմադրությունը, ժողով, հիմա որք եմ դժգոհում, որ ասպեմ քարոզում են ժողովրդին վախի սարսափի մեջ, որտեղ պես ինչ կա, Պուտինը ասում է մտի ճղի, բայց նենց պտի անենք, որ լայնածավալ օպերացիա չլինի, որ արևմուտքը չխառնվի, հիմա եթե իրանք ներքին դիմադրությունը ջարդեն, ասեք կաղամ 200 հոգանոց ավտով մտնեն է բանը ադրբեջանական զորամիավորումները, ճղեն դիմադրություն չլի, որտեղ բանակը չի դիմադրելու, այդ արդեն Պուտինը կլուծի Նիկոլի հետ, եթե ոչ արդեն լուծել է, իրանք կմտնեն կճղեն միջանցքը կբացեն, փաստի առաջ կանգնեն աշխարհին ու կասեն խնդիրը մենք բանակցությունները շարունակում ենք, ընդեք ստորագրվի, պատերազմ չի եղել, բան չի եղել, բայց Պուտինը վախում է, որ տեղական ուժերը ժողովրդի աջակցությունը ստանալով այդ համայնքապետերը կազմակերպելով, ասենք մի օրինակ Կապանում պատերազմի օրերին հիշում եմ մոտ մի 1500 կամավոր հավաքվեց, դե բնականա Գորիսում նույնը, Սիսիանում նույնը, Մեղրիում նույնը, Քաջարանում նույնը, այսինքն մի քանի հազարանոց կամավորներ հելեն ադրբեջանական բանակի դեմ, հիմա ադրբեջանը ինչ անի, չի կարա 200 հոգանոց այդ մոտորիզացված բանով ճնշի ճղի, բայց բայրակտար բերի, չգիտեմ ես բերի, այսինքն լայնածավալ պատերազմի գնա, լայնածավալ պատերազմը ճիշտ է, հայերը զոհեր շատ կտան, բայց խնդիրը իրանց չի լուծվի ու արևմուտքը շատ արագ ոչ միայն կմիջամտի կքանխի, այլև ամբողջ նախաձեռնությունը Միսկի խմբի կվերցնի իրա ձեռը, ռուսիները կհեռացնեն, դե համար սա այս առումով ես տարբերակը, որ ասում եք ինչ կլի, ես ավելի շատ մտավախություն ունեմ, որ Սյունիքի միջանցքի վրա կարա ագրեսիա տեղի ունենա, իսկ Ղարաբաղի վրա ասում եմ կարող է ինչ-որ գյուղեր, մուղեր ռուսները հանձնեն։ Շնորհակալություն զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել էին քաղաքական գործիչ ցեղակրոն կուսակցության հիմնադիր Շանթ Հարությունյանին։